Համաձայնագրով հիմքեր են ստեղծվում կողմերի միջև մաքսային բնագավառում փոխգործակցության հնարավորությունների ընդլայնման և ամրապնդման, ինչպես նաև փոխադարձ վարչական օգնության ցուցաբերման և այդ նպատակով տեղեկատվության փոխանակման ընթացակարգերի սահմանման համար։ Հայաստանի պետական եկամուտների կոմիտեից հայտնել են, որ հունիսի 22-ից 24-ը Բրյուսելում համաշխարհային մաքսային կազմակերպության խորհրդի 141-րդ և 142-րդ տարեկան նստաշրջանի շրջանակում պետական եկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյանն աշխատանքային հանդիպումներ է ունեցել Հնդկաստանի, Ճապոնիայի և Ամերիկայի Միացյալ Նահանգների գործընկերների հետ։ Ճապոնիայի ֆինանսների նախարարության մաքսային և սակագնային բյուրոյի գլխավոր տնօրեն Քենջի Սուազոնոյի հետ հանդիպման ընթացքում քննարկվել է երկկողմ հետաքրքրություն ներկայացնող հարցերի լայն շրջանակ։ Ճապոնական կողմը ներկայացրել է ուղևորային մաքսային հսկողության նորարարական մեթոդները և փոստային առաքանիների նկատմամբ մաքսային վարչության առանձնահատկությունները։ Հաստատվել է հանրային ծառայողներին բնակարաններով ապահովման ծրագրի շրջանակում բնակարան գնելու հավակնորդ հանրային ծառայողների ցուցակը։ Քաղաքաշինության կոմիտեի նախագահի հրամանով հաստատված ցուցակը հրապարակված է կոմիտեի պաշտոնական կայքի ծրագրեր բաժնում։ Հրամանով սահմանվել են նաև էլեկտրոնային համակարգ մուտք գործելու և Երևանի Գրիբայդևի փողոցի 48 հասցեում կառուցվող բազմաբնակարան շենքային համալիրից բնակարաններ ընտրելու վերջնաժամկետները։ Այսպիսով էլեկտրոնային համակարգում անձնական էժն ակտիվացնելու նպատակով ցուցակում ընդգրկվածները մինչև հունիսի 30-ը պետք է կատարեն Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ սահմանված կարգով նախատեսված 400 000 Հայաստանի Հանրապետության դրամ կանխավճարը, ինչի հիման վրա վերջիններիս անձնական էջերը կակտիվացնեն։ Այնուհետև հավակնորդները կկարողանան մինչև հունիսի 6-ը ժամը 17:59 համակարգի միջոցով կատարել բնակարանների ընտրությունը, առավելագույնը 20 բնակարան, ընդ որում յուրաքանչյուր բնակարանին կցված է 1 ավտոկայանատեղի, որպես 1 գույքային միավոր, և հնարավոր չէ հրաժարվել ավտոկայանատեղի ձեռքբերելուց։ Երևանի հասարակական տրանսպորտի մասին տեղեկություններն արդեն հասանելի են Yandex-ի էլեկտրոնային քարտեզում։ Այս մասին այսօր հունիսի 26-ին Երևանի քաղաքապետարանի հերթական գործակարգավարական նիստի ժամանակ նշեց փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Օգտագործելով Yandex քարտեզները քաղաքացիներն ու զբոսաշրջիկները կարող են տեսնել Երևանի հասարակական տրանսպորտի երթուղիներն ու կանգառները, պլանավորել երթևեկությունը, նշելով սկզբնակետը և վերջնակետը, տեսնել պլանավորված երթուղու ուղեգիծը։ Քաղաքապետարանը շարունակում է աշխատել և վստահեցնում է, որ երթուղիների առցանց ցուցադրման որակը բարելավելու է։ Հետագայում ավտոբուսների մեջ կտեղադրվեն հատուկ սարքեր, ու քաղաքացիները հավելվածի միջոցով կկարողանան նաև տեսնել, թե քաղաքի որ հատվածում է գտնվում այն ավտոբուսը, որին սպասում է նա, ինչքան ժամանակից կլինի տեղում, հաշվի առնելով նաև խցանումները։ Զեկուցեց Երևանի քաղաքապետարանի տրանսպորտի վարչության պետի պաշտոնակատար Վազգեն Հարությունյանը։ Երևանի քաղաքապետարանից հայտնում են, որ հունիսի 23-ից 25-ը մայրաքաղաքում ծնվել է 137 երեխա։